Peace Corps volunteers in Armenia. Բարեկալուս Հայաստանում խաղաղության կորպուսի կամավորների 22-րդ խմբի յետման արարողությանը. Following the successful completion of pre-service training, 36 trainees are recommended for volunteer service. Հաջողությամբ ավարտելով նախապատրաստական դասընթացը, այսօր 36 ամերիկացի կդառնա խաղաղության կորպուսի կամավոր Հայաստանում. On this occasion, the Peace Corps Country Director, Mr. Charles Enciso, would like to share a word. Այս արիթով դեր ողջունի խոսքն ուզում խղել խաղաղության կորպուսի հայաստանյան գրասենյակի տնօրեն պարոն Charles Enciso. Honorable Ambassador John Heckman, representatives of the Ministry of Education and Science, representatives of the Ministry of Sport and Youth Affairs, honored guests, homestay families, Peace Corps volunteers, and trainees. Մեծարգո դեսպան Հեֆեր, կրթության և գիտության նախարարության, սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության ներկայացուցիչներ, մեծարգո հյուրեր, կամավորներ և նախապատրաստական փուլի մասնակիցներ, հյուրընկալող ընտանիքներ. It's my honor to welcome you to the swearing-in ceremony of the 22nd group of Peace Corps volunteers to serve in Armenia. Սիրով ուզում եմ ձեզ ողջունել խաղաղության կորպուսի 22-րդ խմբի երթման արարողությանը. The swearing-in ceremony is the culmination of 11 weeks of very intensive pre-service training, and for our 36 trainees, it marks the beginning of what we know will be a very challenging, a very rewarding, and ultimately a very impactful 2 years of service to communities throughout Armenia. Այս երթման արարողությունը վերջնական ակորդն է 11 շաբաթ տևած ինտենսիվ նախապատրաստական դասընթացների և որի արդյունքում 36 մասնակիցներ այսօր կհամալրեն խաղաղության կորպուսի կամավորների շարքերը և կսկսեն իրենց ծառայություն, որը գոհացուցիչ և մեծ ազդեցություն կարող է ունենալ. These trainees certainly deserve to celebrate today, as do the Armenian families that welcomed them into their homes, our Peace Corps Armenia staff, our pre-service training staff, our resource volunteers, and everyone else who was involved in making this training a successful one. Եվ այսօրը տոն է այն նախապատրաստական փուլի մասնակիցների համար, մեր նախապատրաստական դասընթացներ անցկացնողների համար, խաղաղության կորպուսի անձնակազմի համար, մյուս կամավորների համար, նրանց հյուրընկալող ընտանիքների համար և բոլոր նրանց համար, ովքեր իրենց ներդրումն են ունեցել այս աշխատանքներում. Today's swearing-in ceremony is also an excellent opportunity to celebrate our entire Peace Corps program in Armenia, because today marks the day that these trainees joined a very special group of people. And at this time, I'd like to ask all of our currently serving volunteers in attendance to please stand and remain standing until I ask you to be seated. Այսօրվա միջոցառումը նաև առիթ է, որպեսզի մենք անդրադարձ կատարենք խաղաղության կորպուսի ծրագրերին և մենք մեր աշխատանքին այժմ անդրադարձ կատարենք և այժմ ես կուզենայի խնդրեի, որպեսզի խաղաղության կորպուսի ներկայիս կամավորները, որոնց շարքերը շուտով կհամալրվեն մեր նոր նախապատրաստական փուլի մասնակիցներով, խնդրում եմ նրանց ոտքի կանգնել. Today, our trainees join this dedicated group of currently serving volunteers who have already served their Armenian communities for 1 year or more. Այսօր նախապատրաստական փուլի մասնակիցները կհամալրեն այս նվիրյալների շարքերը, մարդիկ, ովքեր արդեն 1 տարի և 1 տարուց ավել է ինչ ծառայում են Հայաստանում. Our trainees join these volunteers and the more than 800 Peace Corps volunteers who've served the people of Armenia since 1992. Մեր նախապատրաստական փուլի մասնակիցները այսօր կհամալրեն այս կամավորների և մնացած 800 կամավորների շարքերը, ովքեր Հայաստանում ծառայել են 1992 թվականից ի վեր. Thank you very much for your service. Please be seated. This ceremony, however, is also an appropriate day to celebrate our Peace Corps programs worldwide, and to remind our volunteers and our trainees that they're actually a part of something much, much larger.
Այս միջոցառումը նաև առիթ է, որպեսզի մենք անդրադարձ կատարենք խաղաղության կորպուսի գործունեությանը ամբողջ աշխարհում եւ մեկ անգամ եւս հիշեցնենք մեր կամավորներին եւ մեզ հետ աշխատողներին, որ խաղաղության կորպուսը շատ ավելի մեծ նախաձեռնության մի մաս է հանդիսանում։ So I would now like to ask all of the returned Peace Corps volunteers in the audience to please stand and remain standing until I ask you to be seated. Should our trainees and volunteers successfully complete their 2-year commitment to serving the people of Armenia, they will have earned the right to be called returned Peace Corps volunteers. And notice I use the word return, not former, because once a Peace Corps volunteer, always a Peace Corps volunteer. Եվ մեր կամավորները, երբ ավարտեն իրենց երկամյա ծառայությունը, նրանք արդեն նույնպես իրավունք կստանան կոչվելու խաղաղության կորպուսի վերադարձած կամավորներ։ Ուշադրություն դարձրեք, ես օգտագործում եմ վերադարձած բառը, նախկին բառը չեմ օգտագործում։ Եթե մեկ անգամ կամավոր եք խաղաղության կորպուսում, ուրեմն մեկը միշտ մնում եք կամավոր։ So regardless of where you served, whether that be Honduras or Romania, Morocco or Samoa, Albania or Tonga, Korea or Armenia, you will join a group of more than 240,000 individuals stretching all the way back to 1962 who will always have a very special connection to the country in which they served. Անկախ այն հանգամանքից, թե որտեղ եք դուք ծառայել, Հոնդուրասում, թե Ռումինիայում, Մորոկոյում, թե Սամոայում, Ալբանիայում, թե Տոնգոյում, Կորեայում, թե Հայաստանում, դուք դառնում եք դուք միանում եք այս ընտանիքին, որը միշտ առանձնանում է նրանով, որ միշտ առանձնահատուկ կապեր է ունենում այն վայրի հետ, որտեղ իրենք ծառայում են։ So on behalf of Peace Corps, I thank you for your service and thank you for being here today. Եվ խաղաղության կորպուսի անունից ես շնորհակալություն եմ հայտնում ձեր ծառայության համար եւ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք մեզ հետ։ So it's this special connection that makes service as a Peace Corps volunteer so very rewarding and so incredibly impactful. Moreover, it's a result of building these connections that will have the most impact on your communities and on yourselves. Այս առանձնահատուկ կապերի շնորհիվ է, որ ծառայությունը խաղաղության կորպուսում շատ գոհացուցիչ է խաղաղության կորպուսի կամավորների համար եւ նրանք կարողանում են ազդեցություն ունենալ։ Եվ ասեմ ավելին, այդ հատուկ կապերն են, որ ձեզ հնարավորություն են տալիս ազդեցություն գործել։ So trainees, we've done the best that we can in preparing you for these months and years ahead, and we pledge our support throughout your service. And with that, I challenge all of you to go forward, to build these connections, and to make a positive impact on your Armenian communities over these next 2 years. Thank you, and once again, congratulations. Նախապատրաստական փուլի մասնակիցների համար մենք ամեն ինչ արել ենք նախապատրաստելու նրանց իրենց այս աշխատանքին, իրենց առաջիկա ամիսներին, առաջիկա տարիներին եւ մեզ մնում է միայն ձեզ բարի ճանապարհ մաղթել եւ հաջողություններ ցանկանալ այդ կապերը ձևավորելու եւ Հայաստանում համայնքների վրա դրական ազդեցություն ունենալու հարցում։ Okay, and now it is both my honor and my pleasure to introduce a man who has made a very long and successful career of both building connections and making an impact. Այժմ ինձ համար եւ պատիվ է եւ մեծ սիրով ես ուզում եմ ներկայացնել մի մարդու, ով առանձնահատուկ դերակատարում է ունեցել կապեր ձևավորելու եւ նաեւ ազդեցություն ունենալու գործելու հարցում։ In addition to Armenia, he has served in the U.S. State Department in many other countries that request Peace Corps volunteers, including Indonesia, China, and the Ivory Coast. Հայաստանում ծառայելուց զատ նաև աշխատել է պետքարտուղարության այլ դեսպանություններում, որոնցից նույնպես գործել են խաղաղության կորպուսի խմբավորումներ, աշխատել է Ինդոնեզիայում, Չինաստանում եւ Փոխոսկրի ափում։ In fact, his daughter is a returned Peace Corps volunteer who served in the Gambia in West Africa. Պետք է նաև նշել, որ նրա դուստրը աղջիկը խաղաղության կորպուսի վերադարձած կամավոր է, ծառայել է Արևմտյան Աֆրիկայում, Գամբիայում։ Ambassador Heffern is without a doubt a true supporter of our Peace Corps program in Armenia. So please assist me in welcoming to the podium the Honorable John Heffern,
United States Ambassador to Armenia. Well, I can't show off like those 20 and 21s who were able to translate for themselves. Ես այն 20-21 տարեկանների նման, ովքեր իրենց խոսքը կարողացան միանգամից հայերեն ու անգլերեն ասել, այդպիսի բան չեմ կարող անել։ But again, it's just a good example, Charles and James, Terry, of what your volunteers, what our volunteers have been able to do during their time here in Armenia. Սա լավագույն օրինակներից մեկն է, որ մեր կամավորները իրենց այստեղ գտնվելու ընթացքում կարողանում են իրականացնել։ Today's a very happy day, a very special day for me. I've done this, I think it's my 4th time. It's a special day for me, and I know it's a special day for you. Այսօր շատ առանձնահատուկ օր է ինձ համար, եթե չեմ սխալվում, արդեն 4-րդ անգամն է, որ ես այսպիսի արարողության եմ ներկա լինում, եւ ինձ համար հուզիչ օր է, այնպես ինչպես ձեզ համար։ So returning volunteers, current volunteers, trainees, soon-to-be volunteers, thank you very much for your service and your commitment. Շնորհակալություն եմ հայտնում ներկայիս կամավորներին, վերադարձած կամավորներին, կամավորների շարքերը շատ շուտով համալրելու պատրաստվողներին։ Շնորհակալ եմ ձեզ ձեր ծառայության համար։ Charles has told me that we have to treat all Peace Corps volunteers equally. Չարլզը ինձ ասել է, որ խաղաղության կորպուսի բոլոր կամավորների նկատմամբ վերաբերմունքը պետք է հավասար լինի։ But I got to give a shout out for the 60+ volunteers. We 60-year-olds have got to stick together. Բայց ես ուզում եմ առանձնահատուկ նշել 65 տարեկանից բարձր կամավորներին։ Մենք այդ տարիքային խմբի ներկայացուցիչներս պետք է միասին համախմբված լինենք։ In fact, I've told my daughter this. I haven't told my wife this yet, so don't put this on Twitter when I'm about to tell you. Ես աղջկաս ասել եմ, բայց կնոջս այդ մասին դեռ չեմ ասել, ուստի խնդրում եմ Twitter-ում գրառումներ չկատարեք այն ինչի մասին ես հիմա պատրաստվում եմ ասել։ When the State Department decides that they've had enough of me in a few years and I retire, I think what I'm going to do is convince my wife to join the Peace Corps and maybe we'll be Ես ուզում եմ կնոջս համոզել, որպեսզի մենք երկուսով անդամագրվենք խաղաղության կորպուսի։ She rarely does what I say, however, so I'm not sure. Բայց կինս հազվադեպ է իմ ասածները անում, վստահ չեմ դա կլինի թե չի լինի։ So, thanks very much again for the service, for all of the volunteers and the Peace Corps staff, for what a wonderful thing you do for us and for Armenia during your time here. Thank you very much. Շնորհակալություն եմ հայտնում կամավորներին, խաղաղության կորպուսի անձնակազմին, այն լավ բաների համար, որ դուք անում եք այստեղ ձեր աշխատանքի, ձեր ծառայության ընթացքում Հայաստանի համար։ I also need to thank the many local organizations from the villages and towns and the host families for your great hospitality. It's impossible without you. We couldn't do this without you. Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այստեղ մեր կամավորներին ընդունող կազմակերպություններում, Հայաստանի տարբեր քաղաքներում, տարբեր համայնքներում հյուրընկալող ընտանիքներին առանց ձեզ հնարավոր չէր լինի այս ամենը անել։ Our job here at the embassy is to build partnerships and build connections, as Charles said, with the people of Armenia. Մենք դեսպանությունում մեր աշխատանքը այն է, որ մենք կարողանանք գործընկերություններ ձևավորել, կապեր ձևավորել, ինչպես Չարլզը նշեց։ And nobody does that better. Nobody helps us with that job more than the Peace Corps volunteers and their local families and local organizations. Եվ ոչ մոկի մոտ դա ավելի լավ չի ստացվում, քան խաղաղության կորպուսի կամավորների, նրանց հյուրընկալող ընտանիքների մոտ։ In fact, I've got a new idea. I'm looking for a football player. Any of the new volunteers or previous volunteers, football players who want to help us set up a football program in a local school, see me after this swearing. Եվ նաև մի գաղափար ունեմ ֆուտբոլի թիմ ձևավորելու առումով, ֆուտբոլային ծրագիր, եթե կամավորներից որևէ մեկը հետաքրքրված է, ցանկանում է տեղական համայնքներից մեկում ֆուտբոլային ակումբ ձևավորել, թող հիմնական ծրագրից հետո մոտենա խոսենք։ Important detail, girls football team. Մի կարևոր դետալ եմ ուզում նշել, աղջիկների ֆուտբոլի մասին է խոսքը։ So Charles, thank you for including me in this today. Let's get
on with the swearing in, and it's really a pleasure for us to be here from the embassy to welcome you to Armenia and welcome you into the Peace Corps. Thank you very much, everyone, for joining us today for this really special event. Շատ շնորհակալ եմ Չարլզ ինձ հրավիրելու համար, ինձ համար իսկապես մեծ պատիվ է այսօր ողջունել ձեզ եւ մասնակիցը լինել այս կարևոր միջոցառման։ Now remarks from the National Institute of Education, Anush Hachikian, head of the Foreign Language Department. Այժմ լսենք կրթության ազգային ինստիտուտի օգտալեզուների բաժնի վարիչ Anush Hachikiani ուղերձը։ Honorable Ambassador of the United States of America in Armenia, Mr. John Heffern, Director of the Peace Corps Organization, Mr. Charles Enciso, dear guests and Armenian friends. On behalf of the Ministry of Education and Science and the National Institute of Education, I have the pleasure to express our deepest and warmest gratitude to the American government, to the Peace Corps organization for the productive, effective, and initiative we're doing all over the world. Who could imagine that the Peace Corps organization issued by the President of the USA, John Kennedy, in 1961 could involve volunteers to devote their lives in Armenia for many years in another culture to increase international understanding. Yes, the mission of the Peace Corps. Մեծարգո դեսպան Հեֆերն, խաղաղության կորպուսի տնօրեն պարոն Էնսիսկո, հարգելի հյուրեր, բարեկամներ, կրթության և գիտության նախարարության և կրթության ազգային ինստիտուտի անունից ուզում եմ իմ խորը և ջերմագին երախտիկը հայտնել Միացյալ Նահանգների կառավարությանը խաղաղության կորպուսի հետ արդյունավետ և փոխշահավետ գործակցության համար։ Եվ ով կարող էր պատկերացնել, որ 1961 թվականին նախագահ Քենեդու կողմից հիմնադրված խաղաղության կորպուս կազմակերպության կամավորները մի օր գործունեություն էին իրականացնելու նաև Հայաստանում։ Երկար տարիներ գալու էին և օտար անծանոթ երկրում իրենց և ստեղծում էին միջազգային կերպար և միջազգային հասկացողություն։ Yes, the mission of the Peace Corps is to promote world peace of interested countries in meeting their needs for trained men and women. Այո, խաղաղության կորպուսի առաքելությունը այն է, որ նրանք աջակցեն հետաքրքրված երկրներին, որպեսզի այդ երկրներում հնարավոր լինի կրթել և բարձրացնել պատրաստվածության աստիճանը։ To help promote better understanding between the countries and different people. Նպաստել, որպեսզի ավելի լավ ընկալում ձևավորվի տարբեր երկրների ու տարբեր ժողովուրդների միջև։ To respect other people's rights, culture and tradition. Հարգել այլ ժողովուրդների իրավունքները, մշակույթը եւ ավանդույթները։ And of the most important things, to teach language, English, which is considered to be a world language. Եվ կարևորագույն հարցերից մեկը ուսուցանել անգլերեն, որը համաշխարհային լեզուներից մեկն է այսօր։ What has Peace Corps done and still is doing in our country? Ինչ է արել խաղաղության կորպուսը մինչ այժմ եւ ինչ է շարունակում իրականացնել մեր երկրում։ Each year, a lot of volunteers come to our country and work with our students, teachers, and the Department of the Foreign Languages of the NIE. By the way, I must say that I'm also T alumna of 2001, one of the first pioneers. Եվ նրանք ամեն տարի բազմաթիվ կամավորներ
ներգրաված են անգլերենի ուսուցման աշխատանքներում, նաև ազգային ինստիտուտում եւ ես պետք է նաև նշեմ, որ ինքս 2001 թվականին մասնակցել եմ T ծրագրին եւ առաջին շրջանավարտներից մեկն է։ Recently, our collaboration with the Peace Corps has been developed greatly. Վերջերս խաղաղության կորպուսի հետ մեր համագործակցությունը շեշտակի ընդլայնվել է։ The staff really makes great efforts to realize cooperative programs. Մեր անձնակազմը իսկապես մեծ աշխատանք է իրականացնում համատեղ ծրագրեր իրականացնելու ուղղությամբ։ Volunteers help our teachers improve language teaching, methodology, and classroom management, use new techniques for teaching language skills, develop speaking and listening skills, work out lesson plans to raise English teachers' interest and professional development. Խաղաղության կորպուսի կամավորները աջակցում են, որպեսզի մեր ուսուցիչները նոր մեթոդաբանություններին ծանոթանան, ուսուցման գրավոր եւ լսելու, կարդալու ունակությունները զարգացելու նոր եղանակներ եւ նոր տեխնոլոգիաներ կիրառեն ուսումնական process-ում, դասապլան մշակելու հարցում։ The most important thing which is new for the NIE is online education TEFL coursework. Եվ մի բան, որը նորություն է կրթության ազգային ինստիտուտի համար, դա անգլերենը որպես երկրորդ լեզու առցանց դասընթացի իրականացումն է։ Our specialists from different regions of Armenia took a wiki course which is Մեր մասնագետները տարբեր մարզերից մասնակցում են wiki դասընթացներից, որը ինչ է իրենից, որի նպատակն է to collaborate with other teachers anywhere in Armenia. Դա նշանակում է, որ կարող են Հայաստանի ցանկացած այլ վայրի ուսուցիչների հետ համագործակցել to create a social process, learn to respect others' ideas, learning. Կարող են ձևավորել սոցիալական ներկայություն, սովորեն հարգել մյուսների հետաքրքրությունները, գաղափարները, մտքերը to improve education and learning experience for Armenian students. Բարելավել ուսուցանման գործընթացը հայ ուսանողների, աշակերտների համար։ To help develop critical skills. Օգնել ձևավորելու կարևորագույն հմտություններ help students compete in a global economy. Եվ օգնել, որպեսզի ուսանողները, աշակերտները կարողանան գլոբալ տնտեսության մեջ մրցակցել։ I can mention a lot of things done by the volunteers, but the time is short. Կարող եմ շատ ու շատ բաներ նշել, որ կազմավորների կողմից իրականացվել է, սակայն ժամանակը սուղ է։ Simply I can tell you one thing, dear volunteers. We have great expectations from you. Միայն մի բան կարող եմ ասել, սիրելի կամավորներ, մենք ձեզնից շատ մեծ ակնկալիքներ ունենք։ During your stay here, we would like you to initiate email communication link between the schools of America and Armenia so that our relationship could really be firm and productive. Ձեր այստեղ գտնվելու ընթացքում կուզենայիք օգնել, որպեսզի էլեկտրոնային հաղորդակցություն ձևավորվեր Հայաստանում գտնվող եւ Միացյալ Նահանգներում գտնվող դպրոցների միջեւ, դա իսկապես շատ արդյունավետ կարող է դարձնել աշխատանքը։ We are pleased to welcome you in our country. Մենք սիրով ողջունում ենք ձեզ բոլորիդ մեր երկրում։ We consider an honor to work with such a group of volunteers. I'm sure you will find your homestay experience most enjoyable. Մեզ համար պատիվ է աշխատել կամավորների հետ եւ ես վստահ եմ, որ ընտանիքները, որոնք ձեզ կհյուրընկալեն, դուք դրական լիցքեր ու դրական փորձառություն կլինի դա ձեզ համար։ Our Armenian host families will do their best to please you in everything. Մեր հայ ընտանիքները ամեն ինչ կանեն, որպեսզի դուք ամեն ինչից գոհ լինեք։ I'm sure you will like our wonderful country as American famous writer and painter liked and said. Վստահ եմ դուք կսիրեք մեր զարմանահրաշ երկիրը, ինչպես որի մասին արտահայտվել եւ ասել է հայտնի ամերիկացի գրող եւ նկարիչ Ռոքվել Քենթի մասին է խոսքը։
If I am asked where is the place on the earth that one can come across many miracles, I would say Armenia. Եթե ինչ-որ մեկը ինձ հարցնի աշխարհում մի տեղ ասա, որտեղ կարելի է բազում հրաշալիքների հանդիպել, ես կասեմ դա Հայաստանն է։ In volunteering, you are surprised that in such a small country in the world, one can meet such people and so many miracles that can be the pride and the ornament of the whole world. Եվ իրոք զարմանալի է այդպիսի մի փոքրիկ երկրում գտնել այդքան շատ հրաշալիքներ եւ այդպիսի մարդիկ, որոնցով ուղղակի ամբողջ աշխարհը կարող է հպարտանալ։ These are the words of the famous American writer and painter Rockwell Kent. Thank you very much. Այս խոսքերը ասել է Rockwell Kent-ը, Միացյալ Նահանգների հայտնի գրող եւ նկարիչ։ Շնորհակալություն ձեզ եւ ձեզ բարի երթ։ And now, remarks from Ms. Marine Saksyan, representative from the Department of Youth Policy, from the Ministry of Sport and Youth Affairs. Ողջունի խոսք ունի ասելու սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության ներկայացուցիչ Տիկին Մարինե Սաքսյան։ Մեծարգոդեստան, հարգելի պարոն Ֆրանսիսո, հարգելի կամավորներ եւ քույրեր։ Թույլ տվեք Հայաստանի Հանրապետության սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության անունից ողջունել Ամերիկայի Միացյալ Նահանգների խաղաղության կորպուսի կամավորների երեկման հարաբերության բոլոր մասնակիցներին։ Honorable Ambassador, Mr. Enciso, dear guests, volunteers. On behalf of the Ministry of Sports and Youth Affairs, I would like to welcome all the participants of today's swearing-in ceremony. Խաղաղության կորպուսի կամավորները հսկայական աշխատանք են կատարում ողջ աշխարհում, իսկ վերջին 2 տասնամյակում նաև Հայաստանի Հանրապետությունում։ Peace Corps volunteers are doing tremendous work worldwide, and we have benefited from their work during the last 2 decades. Մենք ծանոթ ենք այն անձնվեր գործունեությանը, որ իրականացնում է խաղաղության կորպուսի հայաստանյան գրասենյակը իր կամավորների միջոցով ամենքային զարգացման, անգլերեն լեզվի դասավանդման, բնապահպանության եւ առողջապահության ոլորտներում։ We are familiar with the good work that Peace Corps volunteers are doing here in Armenia in the area of community development, environmental and health projects, and language teaching. Ոչ միայն դեղյակ ենք, այլև համագործակցում ենք եւ առաջիկայում ենք շարունակելու ենք համագործակցել ձեր կազմակերպության հետ, որպես վերջնական եւ կարևորագույն արդյունք ակնկալելով հայ եւ ամերիկյան ժողովուրդների միջեւ փոխհմբռնման ու բարեկամության ամրապնդումը եւ լայնածավալ կապերի ստեղծումը։ And not only we are aware of your work, but we are also working together, and we intend to continue our cooperation with you with an anticipation of strengthening understanding and ties between Armenia, between the people of Armenia and the United States. Կարծում ենք, որ համագործակցությունը տարեց տարի ավելի կընդլայնվի 2014 թվականի հունիսի 10-ին Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության և Ամերիկայի Միացյալ Նահանգների խաղաղության կորպուսի միջև կնքված փոխհմբռնման հուշագրի ողջուն եւ տարին համապատասխան։ We are looking forward to our further cooperation, and on June 10th, 2014, the Ministry of Youth and Sports Affairs and the Peace Corps Armenia office have signed a memorandum of understanding, and we will be working together in accordance with the memorandum of understanding. Հատկապես կարևորում ենք այն հանգամանքը, որ հայաստանցի երիտասարդները խաղաղության կորպուսի օժանդակությամբ հնարավորություն են ստանում ակտիվորեն մասնակցելու քաղաքացիական հասարակության կայացմանը եւ համայնքային կյանքին։ We appreciate the fact that Armenian youth, thanks to the efforts of Peace Corps volunteers, are becoming more engaged in civil society and in community development initiatives. Կարծում ենք, որ Հայաստանում կամավորության մասին օրենքի ընդունումից հետո ավելի կակտիվանա կամավորների հոսքը դեպի ձեր կազմակերպությունը։
We are hoping that after in the adoption of the law on volunteerism in Armenia, we will have more local volunteers working closely with you. Թույլ տվեք ևս մեկ անգամ ողջունել բոլորիդ, ցանկանալով բեղմնալու եւ խաղաղ գործունեություն, ձեր կազմակերպության պարտավորեցնող կոչմանը եւ աշխարհում խաղաղություն ամրապնդելու ձեր առաքելությանը համահունչ։ Once again, I would like to welcome you and wish you a productive and peaceful mission in accordance with the values that your organization is supporting. Thank you.